Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, ես կփորձեմ զեկուցման ներկայացման այս մասում ավելի կարճ լինել, որպեսզի հարցերի միջոցով ներկայացնենք խնդիրները, վստահ եմ դուք ձեր հարցերով կուղղորդեք, թե որ հատվածներն են մեր աշխատանքի ավելի հետաքրքիր կամ ավելի կարևոր այս պահին քննարկել, բայց եթե թույլ տաք ընդհանուր բնույթի մի քանի դիտարկումներ անենք, 2021 թվականին հատկապես մեզ համար կարևոր ուղղություն է եղել սահմանադրական բարեփոխումների մեկնարկը, որի համար կատարվել են որոշակի աշխատանքներ, գործընթացը սկսվել է և մենք հիմա փորձում ենք հնարավորինս մասնակցային ճանապարհով այդ գործընթացում ներգրավել տարբեր մասնագետների, հիմա արդեն հասել ենք մրցույթների փուլ հանձնաժողովի անդամների, քանի որ խորհուրդը ձևավորվել է և խորհուրդը իրականացնում է այդ մրցույթը, մենք ունենք արդեն 9 հայտեր, որոնց հետ կապված շուտով կլինի հարցազրույցների փուլը, սա 2021-ի երկրորդ կիսամյակի կատարված կարևոր քայլեր են, որոնց արդյունքները իհարկե կտեսնենք 22 թվականին կամ միգուցե մինչև 23, բայց պրոցեսը ինքնին բավական աշխատատար է եղել, որպեսզի մենք կարողանանք հասարակական կազմակերպությունների միջազգային գործընկերների հետ հասկանալ, թե սահմանադրական բարեփոխումների գործընթացը ինչպես կազմակերպենք, որ այն լինի ոչ միայն գրագետ և լավ արդյունք տվող, այլև ժողովրդի համար ընկալելի և հասկանալի։ Մյուս կարևոր գործընթացը, որ մենք իրականացրել ենք, դա հակակոռուպցիոն բլոկն է, որտեղ մենք համակարգ ենք ձևավորում և 2021 թվականին այդ իմաստով կատարվել է բավական մեծ ծավալի աշխատանքներ, հատկապես երկու այդ շղթայի, հակակոռուպցիոն շղթայի երկու կարևոր օղակների ձևավորումը, հակակոռուպցիոն դատարանները և հակակոռուպցիոն կոմիտեն։ Մեկ այլ կարևոր խնդիր, որ լուծվել է այս ուղղությամբ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ինստիտուցիոնալ կայացման ուղղությամբ աշխատանքներ են, տեղ հազարավոր քանակների ավելացել են հայտատուների ուսումնասիրությունները և ներկայացումները հայտերի, կներեք հայտարարագրերի, և այստեղ էլ մենք թե թվայնացման ուղղությամբ, թե ինստիտուցիոնալ կայացման ուղղությամբ բավական աշխատանքներ են կարել։ Դատական համակարգում մեր հիմնական ուղղություն աշխատանքի եղել է ավելացնել դատավորների թվակազմը, ավելացնել որոշ դատարաններում աշխատավարձերը, ավելացնել սոցիալական երաշխիքները, շենքային պայմանների բարելավումը, մենք հսկայածավալ շինարական աշխատանքներ են կարել 2021-ին, որոնք նաև շարունակվում են։ Իհարկե նաև բավական այսպես թեժ բանավեճերի առարկա է դարձել մեր կարգապահական վարույթները, որոնց շրջանակներում մենք այսօր ունենք 19 միջնորդություններ, որոնք ներկայացվել են բարձրագույն դատական խորհուրդ 2021-ի արդյունքներով։ Մեկ այլ ուղղություն կարևոր, դա պարեկային ծառայության աշխատանքներն են, որը որ արդարադատության նախարարությունը այստեղ նույնպես մեծ դերակատարում է ունեցել, որովհետև մեկնարկել է Երևանում պարեկային ծառայությունը և նաև 21 թվականին մեծ աշխատանքներ են տարվել, որպեսզի պարեկային ծառայությունը տեղափոխվի մարզեր, դու գիտեք, որ արդեն առաջին երկու մարզերի համար համարյա պատրաստ են պարեկային ծառայությունը, որպեսզի գործարկվի։ Մեկ այլ կարևոր ոլորտ է հարկադիր կատարման ծառայությունը, այստեղ մենք աննախադեպ աճ ենք ունեցել կատարողական վարույթների, այսինքն առաջին անգամ է, որ այնքան է կատարողական վարույթները ավելացել, որ դա բերել է դրական եկամտի նույնիսկ հարկադիր կատարման ծառայության, ծախսերը փոքրինչ կրճատվել են, բայց միևնույն է բավական ծավալով կան, բայց այնքան է աճել մուտքերը, որ դրա հաշվին մենք ունեցել ենք 650 միլիոնի շահույթ հարկադիր կատարման ծառայության տեսանկյունից, եթե կարելի այդ շահույթը օգտագործել, բայց նկատի ունենք դրական եղե մուտքերը։ Մեր հարկադիր կատարման ծառայության այդ արդյունքները, որոնք գրանցվել են, դա իհարկե վարչարարության արդյունք է, լավացված վարչարարության, բայց նաև որոշակի թվայնացման աշխատանքներ են կատարվել, ներքին
aveli optimalizatsman ashkhatankner en katarvel khryakatarvakan tsarayutyunum menk unetsel enk երկու քրեակատարական հիմնարկների փակելը որպես օպտիմալիզացիայի կարևոր քայլ, բայց նաև արդեն պատրաստում ենք մեծ աշխատանքներ են տարվել նոր քրեակատարական հիմնարկի շինարարության ստեղծման համար եւ այդ կապակցությամբ էլ կփակվեն Երևանի 4 քրեակատարական հիմնարկները, որտեղ շատ քննադատելու բան կա այդ հիմնարկներում եւ տարիներ շարունակ կուտակված գործեր են այստեղ եւ դա միակ ճանապարհն ենք տեսնում առանց գեր ծախսերի կարող անալ գոնե այդ 4-ի փոխարեն ունենալ 1-ը, որը կլինի շատ ավելի արդյունավետ եւ լրիվ նոր որակի։ Փորձագիտական պոակում մենք որոշակի քայլեր ենք արել, որոնց մասին ես կուզեմ նորից ասել, չնայած երեկել եմ հանձնաժողովի նիստում հայտնել այդ մասին։ Մենք 85%-ով ավելացրել ենք փորձագետների աշխատավարձերը, վերել ենք 45 նոր միավոր տեխնիկա, որը որ օգնում է փորձագիտական այդ աշխատանքները կատարել նոր որակի, եւ դրա հաշվին արդեն ունենք 15%-ի աջ արագության եւ որակի աշխատանքների։ Իհարկե դեռ այնտեղ անելիքները շատ են, ես միայն ներկայացնում եմ այն 2021-ին հնարավոր է դարձել անել։ Եվ նորից վերադառնալով քրեակատարողական հիմնարկներին, ես կուզեի այստեղ մի կարևոր շեշտադրումներ անել։ Մենք հաճախ խոսում ենք նման զեկույցների ժամանակ միայն գլոբալ բարեփոխումների մասին, օրենսդրական մեծ կտորների մասին, բայց մոռանում ենք ամենօրյա աշխատանքի կատարված որակի փոփոխությունը։ Եվ իհարկե ես չեմ ուզում գովեստով զբաղվել ոչ մեր թիմի, ոչ նախարարության, բայց օրինակ նոտարիատում թե ինչքան է վարչարարությունը փոխվել կամ թե որքան է փոխվել վարչարարությունը ռեգիստրում, ազգային արխիվում, մեր մնացած բոլոր տարբեր ստորաբաժաններում, բայց միտեղ որ հստակ ցուցանիշներով կարող ենք դա ասել, օրինակ փոխվել է վարչարարությունը քրեակատարական հիմնարկներում ապօրինի երևույթների մցնելու, այսինքն թմրամիջոցների, ապօրինի հեռախոսների, որոնք նաև խաղամոլության եւ այլ հանցագործությունների համար հիմք են հանդիսանում, այսինքն դրանց շնորհիվ է կատարվում։ Այստեղ մենք 25%-ով ավելացրել ենք բացահայտումներ, այսինքն մեր իսկ օպերատիվ ծառայությունը քրեակատարական հիմնարկում շատ ինտենսիվ եւ կարելի ասել ագրեսիվ է սկսել գործել, ինչը շատ կարևոր է, որպեսզի ապօրինությունները վերանան։ Շատ այդպիսի համակարգեր կան, որտեղ մենք պայքարում ենք ապօրինությունների դեմ, բոլորդ, քանի որ մասնագետներ եք, շատ չեմ ուզում ծանրաբեռնեմ, պատկերացնում եք ինչ համակարգեր ունենք եւ այդ համակարգերի հետ աստիճանաբար աշխատում ենք։ Այսքանը որպես նախապան, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Անդրեասյան։